Անգլերեն, English 3 ABC, դաս 5. Revision. Հսկողություն. Վարժություն 1. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What is the capital of Great Britain? Որն է Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքը? The capital of Great Britain is London. What do you know about the flag of Great Britain? Ինչ գիտեք Մեծ Բրիտանիայի դրոշի մասին? The flag of Great Britain is with 3 colors. Մեծ Բրիտանիայի դրոշը 3 գույնի է. It's red, blue and white. Կարմիր, կապույտ եւ սպիտակ. Its name is Union Jack. Նրա անունը Union Jack է. Where is Big Ben? Որտեղ է Big Ben-ը? Big Ben is in the center of London. Big Ben-ը Լոնդոնի կենտրոնում է. What do you know about it? Ինչ գիտեք դրա մասին? It's a Big Ben. Այն մեծ ժամացույց է. Վարժություն 2. Say what time it is now. Ասա ժամը քանիսն է հիմա. It's 6 o'clock. Ժամը 6-ն է. It's 3 o'clock. Ժամը 3-ն է. It's 10 o'clock. Ժամը 10-ն է. It's 7 o'clock. Ժամը 7-ն է. It's 9 o'clock. Ժամը 9-ն է. It's 12 o'clock. Ժամը 12-ն է. Name the figure. Վարժություն 3. Name the figures. Անվանիր նշանները. 14, 14, 19, 19, 18, 18, 15, 15, 13, 13, 20, 20, 17, 17, 16, 16, 32, 32, 57, 57, 64, 64, 100, 100, եթե հիշում ենք, անգլերենում one-ը պարտադիր է, 100. Վարժություն 4. Group the words. Խմբավորեք բառերը. Բառերը խմբավորելու ենք ըստ տրված հնչյունների. Առաջին սյունակում գրելու ենք շ հնչյունով բառերը. Fish, brush, she. Երկրորդում կտեղադրենք կ հնչյունով բառերը. Bake, duck, clock. Իսկ երրորդում չ հնչյունով բառերը. Chair, lunch, child. Վարժություն 5. Read the words. Կարդացեք բառերը. Clock, ժամացույց, chair, աթոռ, she, նա, bake, հետ, children, երեխաներ, shop, խանութ կամ առևտուր, duck, բադիկ, brush, խոզանակ, lunch, ընդմիջում, chicken, have, have miss, watch, ժամացույց, kitchen, խոհանոց, sandwich, բուտերբրոդ, wash, լվացվել. Վարժություն 6. Read the text. Կարդացեք տեքստը. Sona likes to do everything in time. Sona սիրում է ամեն ինչ անել ժամանակին. She gets up at 7 o'clock. Նա արթնանում է ժամը 7-ին. She dresses, washes her face and hands. Նա հագնվում է, լվանում է իր դեմքը եւ ձեռքերը. She has breakfast at 8 o'clock. Նա նախաճաշում է ժամը 8-ին. She has porridge and a cup of milk for breakfast. Նախաճաշին նա ուտում է շիլա եւ մեկ բաժակ կաթ. At 9 o'clock, Sona is at school.
Ժամը 9-ին Սոնան դպրոցում է. She doesn't have lunch there. Նա այնտեղ չի նախաճաշում. When she comes home, she's very hungry. Երբ գալիս է տուն, շատ սոված է լինում. Sona has lunch at 3 o'clock. Սոնան ընդմիջումը կատարում է ժամը 3-ին. She has soup, fish and salad. Նա ուտում է ապուր, ձուկ և աղցան. After lunch, Sona usually does her homework. Ընդմիջումից հետո Սոնան սովորաբար կատարում է իր տնային աշխատանքները. Then she plays with her sister. Այնուհետև խաղում է իր քրոջ հետ. At 6 o'clock, mother comes home and the family have dinner. Ժամը 6-ին մայրիկը տուն է գալիս և ընտանիքը ճաշում է. Sona doesn't like to watch TV. Սոնան չի սիրում դիտել հեռուստացույց. She usually reads or plays with her toys in the evening. Նա սովորաբար կարդում է կամ խաղում է խաղալիքներով երեկոյան. At 10 o'clock, she goes to bed. Ժամը 10-ին նա գնում է քնելու. Վարժություն 7. True or false? Ճիշտ է, թե սխալ? Sona gets up at 8 o'clock. Սոնան արթնանում է ժամը 8-ին. It's false. Սխալ է. She has breakfast at 9 o'clock. Նախաճաշում է ժամը 9-ին. Սխալ է. It's false. She has porridge and a cup of milk for breakfast. Նախաճաշին նա ուտում է շիլա և մեկ բաժակ կաթ է խմում. Ճիշտ է. It's true. At 10 o'clock, Sona is at school. Ժամը 10-ին Սոնան դպրոցում է. Սխալ է. It's false. She has lunch there. Նա այնտեղ ընդմիջում է կատարում. Սխալ է. It's false. She has lunch at 3 o'clock. Նա ընդմիջումը կատարում է ժամը 3-ին. Ճիշտ է. It's true. After lunch, Sona usually does her homework. Ընդմիջումից հետո Սոնա սովորաբար կատարում է իր տնային աշխատանքները. Ճիշտ է. It's true. She plays with her dog in the evening. Նա խաղում է իր շնիկի հետ երեկոյան. Սխալ է. It's false. She goes to bed at 10 o'clock. Նա գնում է քնելու ժամը 10-ին. Ճիշտ է. It's true. Վարժություն 8. Read the dialogue and say what Sona and Anne like to have for breakfast. Կարդա երկխոսությունը և ասա, թե ինչ է սիրում ուտել նախաճաշին Սոնան և Աննան. Anne, what do you usually have for breakfast? Ինչ ես դու ուտում սովորաբար նախաճաշին? I have a sandwich and a cup of tea. Ուտում եմ բուտերբրոդ և մեկ բաժակ թեյ. Do you like tea, Anne? Դու սիրում ես թեյ, Աննա? Oh, yes. Oh, այո. I like tea very much. Ես սիրում եմ թեյը շատ. I like tea with milk. Ես սիրում եմ թեյը կաթով. And what about you? Իսկ ձեր մասին ինչ կասեք? Do you like it with milk? Դուք սիրում եք այն կաթով? No, I don't. I like it with lemon. Ոչ, չեմ սիրում. Ես այն սիրում եմ կիտրոնով. Վարժություն 9. Make up dialogues saying. Կազմեք երկխոսություն ասելով. What do you usually have for breakfast? Ինչ եք դուք սովորաբար ուտում նախաճաշին? For dinner, ճաշին. For supper, ընթրիքին. I have, ես ուտում եմ. Թվարկում ենք այն բոլոր ուտելիքները, որ ուտում ենք նախաճաշին, օրինակ, a sandwich, a cup of tea, cheese, և ավելացնում for breakfast. Նույնը անում ենք ճաշի և ընթրիքի համար. I have, թվարկում ենք ուտելիքները, for dinner, I have, դարձյալ թվարկում ենք ուտելիքները, for supper. Բառերը կարող եք գտնել նախորդ դասերում, մենք արդեն սովորել ենք. Վարժություն 10. Describe the room using.
Նկարագրեք սենյակը օգտագործելով «there is» կամ «there are»։ Օրինակը տրված է «there is a table in the living room»։ Հյուրասենյակում մի սեղան կա։ «There is a sofa in living room»։ Հյուրասենյակում բազմոց կա։ «There is a picture on the wall»։ Պատի վրա նկար կա։ «There is a lamp at the sofa»։ Բազմոցի մոտ մի լամպ կա։ «There is a TV set at the living room»։ Հյուրասենյակում հեռուստացույց կա։ «There is a carpet on the floor»։ Հատակի վրա գորգ կա։ «There are two chairs at the table»։ Սեղանի մոտ երկու աթոռներ կան։ «There is a vase on the table»։ Սեղանի վրա ծաղկաման կա։ «There are flowers in the vase»։ Ծաղկամանի մեջ ծաղիկներ կան։ Վարժություն 12-ն առաջարկում է վարժություն 10-ը գրել տետրում։ Վարժություն 13. Ask questions. Հարցեր տվեք։ Օրինակը տրված է. «N is 9»։ Աննան 9 տարեկան է։ «Is N 9»։ Աննան 9 տարեկան է։ Փոխում ենք ենթակայի և ստորոգյալի տեղերը։ «There are two beds in the bedroom»։ Ննջասենյակում երկու մահճակալ կա։ «Are there two beds in the bedroom»։ «Pete has got a dog»։ Pete-ը շուն ունի։ «Has Pete got a dog»։ «They go to school at 9 o'clock»։ Նրանք գնում են դպրոց ժամը 9-ին։ «Does they go to school at 9 o'clock»։ Այս տարբերակում հարցականը կազմում ենք «does»-ով։ «Pete has lunch at school»։ «Does Pete have lunch at school»։ Վարժություն 14. «Count the sums and write the answers»։ Հաշվեք գումարը և գրեք պատասխանները։ Պատասխանները գրելու ենք տարերով։ 10 and 5 is 15. 6 and 7 is 13. 5 and 9 is 14. 9 and 7 is 16. 8 and 9 is 17. 11 and 7 is 18. 9 and 9 is 18. 25 and 12 is 37. 37 and 14 is 51. 44 and 53 is 97. 51 and 49 is 100. Վարժություն 15. Տրված է խաչբար. A room where people wash. Սենյակ, որտեղ մարդիկ լվացվում են. Bathroom. Լոգասենյակ. It is usually on the floor in the living room. Այն սովորաբար գտնվում է հյուրասենյակի հատակին։ Carpet. Գորգ. Big Ben is a big watch. Big Ben-ը մեծ ժամացույց է։ English people like tea with milk. Կաթով են սիրում անգլիացիները թեյը։ Armenia is an old country. Հայաստանը հին երկիր է։ The words we know. Բառեր, որոնք մենք սովորեցինք կամ որոնք գիտենք։ A clock. Ժամացույց. Time. Ժամանակ. A minute hand. Րոպեների սլակ. An hour hand. Ժամերի սլակ. A figure.
Թվանշաններ. Long, երկար. Large, ընդարձակ, մեծ. A center, կենտրոն. A flag, դրոշ. A cross, խաչմերուկ կամ խաչ. A country, երկիր. 13, 13. 14, 14. 15, 15. 16, 16. 17, 17. 18, 18. 19, 19. 20, 20. 30, 30. 40, 40. 50, 50. 60, 60. 70, 70. 80, 80. 90, 90. 100, 100. A house, tun. A room, senyak. A living room, hyurasenyak. A bedroom, nynjasenyak. A bathroom, logasenyak. A toilet, zukaran. A kitchen, khohanots. Small, poker. Comfortable, harmaravet. A chair, ator. An armchair, baskator. A sofa, bazmots. A door, dur. A bookcase, grapaharan. A floor, hatak. A toy, khagalik. A computer, hamakarkich. A carpet, gorg. A window, patuhan. A morning, aravot. An evening, yereko. Every, yurakanchur. Kam amen. To get up, artnanal. To wash, lvatsvel. A tut, atam. Tit, atamner. To do, katarel. To brush, hozanakel. To dress, haknevel. To go, gnal. To come, gal. To watch TV, ditel herustatsuits. To have a rest, hangastanal. Breakfast, nahajash. Lunch, antmichum. Dinner, jash. Supper, antrik. People, jogovurt. Tea, tay. A cup, bajak. Ինչպես հիշում ենք, կապը թեյի և սուրճի բաժակն էր. A glass, դարձյալ բաժակ, այս դեպքում հյութի կամ կաթի համար. A sandwich, բուտերբրոդ, porridge, շիլա, milk, կաթ, coffee, սուրճ, an egg, ձու, chicken, հավի միս, meat, միս, fish, ձուկ, ice cream, պաղպաղակ, juice, հյութ, salad, աղցան, fruit, միրգ, cheese, պանիր, soup, ապուր, to drink, խմել, to eat, ուտել, to like, սիրել կամ հավանել, usually, սովորաբար.